միակ կարգախոսը, որ կարող է լինել իմ համար, երբեք հետ չկաններ եւ միշտ առաջ շարժվել հասնել նպատակներին։ Այս կարգախոսով առաջնորդվող եւ Արցախի հերոս Քրիստոֆոր Իվանյանին նմանվել ձգտող մեր տեսանյութի հերոսը Արտյոմ Գրիգորյանն է։ Ազգային հերոս գնդապետ Գարեգին Պողոսյանի ենթակայությամբ գործած եւ պատերազմի ընթացքում առաջադրված խնդիրները գերազանց կատարած հրետանային դիվիզիոնի հրամանատարը։ Ամսի 25-ին գիշերը մեր գնդերը անտարը հավաքեց մեզ եւ հրաման տվեց, որպեսզի զբաղեցնենք մարտակարգերը, այնուհետեւ ամսի 27-ին, երբ որ սկսվեցին մարտական գործողությունները, մեր վանանային ավանները, ճամբարային ավակների ռմբակոծվել են հակառակորդի կողմից եւ դա առաջի ճիշտ որոշումը ներ մեր գնդի հրամանատարի, որ մենք հաջողություններ ունեցանք նաեւ հետագայում։ Առաջին մարտական խնդիրն ու առաջին փայլուն գործողությունը դիվիզիոնը իրականացրեց պատերազմի ինձ առաջին օրը, երբ օգնության ասնելով առաջնագծում մարտի բռնված ստորաբաժանումներին, ժամերի ընթացքում վճռեց այդ ուղությամբ ընթացող մարտի ելքը։ Միանգամից մտել ենք մարտի մեջ, այդ ժամանակ հակառակորդը գրոհում էր ու այնտեղ հրետանու խնդիր կար արդեն, այգին հրետանային միջոցներ, հակառակորդը ոչնչացրել էր անօթաչի թռչոսարքերի միջոցով։ Այդ ժամանակ ոնց որ փրկություն լիներ այդ թևի համար մեր դիվիզիոնի ժամանումը ու որ խնդիրները սկսեցին գերազանց կատարել, հետ մղել հակառակորդի գրողները ու կասեցվել հակառակորդի գրողը, կանգնեցվել են։ Զարգացնելով աջակցությունները փոխգնդապետ Գրիգորյանի հրամանատարությամբ գործող հրետանային դիվիզիոնը տեղափոխվեց եւ փայլուն գործեց պատերազմական թատերաբեմի տարբեր ատվածներում, ամենուր ու ամեն անգամ իր անվարեպ փորձումներով մեկելով տվյալ հատվածում ընթացող մարտական գործողությունների ընթացքը։ Այն որ դրա միջոցով դու կասեցնում ես գրող ու քո ու որ դու աջակցում ես այդ համազորային ստորաբաժանումների կյանք ես փրկում դու դրանով քո հարվածներով ու հակառակորդին էլ ոչնչացնում ես դրանից, ինձ թվում է ամենալավ պահերը այդ է, որ դու կարողանում ես կյանքեր փրկել։ Վերհիշելով այդ օրերը, Արտյոմ Գրիգորյանը ընդգծում է, առանձին դեպքերում դիվիզիոնի սպաներն ու զինվորները մարտական խնդիրը կատարել են անգամ թշնամու անդադար հետաքրքրության պայմաններում։ Հակառակորդի կրակի տակ մենք կրակ ենք ապահովում նույնիսկ երբ որ խիստ անհրաժեշտ էր, որտեղ ուրիշ հնար չկար, նույնիսկ այդ ժամանակ մենք էլի ապահովում ենք կրակը։ Տեսախցիկի ներկայությունից փոքրինչ կաշկանդվող փոխգնդապետը անհամեստություն համարեց խոսել իր իսկ գործած սխրանքների մասին։ Այստեղ է, որ մեզ օգնության եկան նրա այդ 44 օր շարունակ պատերազմի փորձություններով անցած սպաներն ու զինվորները, նրանց պատմություններից էր դրվագ-դրվագ ճանաչեցինք ու նորովի գնահատեցինք հայկական բանակի համեստ, ինչպես հետո պարզվեց նաև անձնազոհ սպային։ Հայտնվեցինք շրջափակման մեջ, հրետակոծություն, անդադար թշնամու գրոհներ, եւ այդ ամեն ինչի տակ հրամանատարը, դիվիզիոնի հրամանատարը կարողացավ գալ, նույնիսկ ճանապարհին վիրավորվեց, արկի պայթումից ճանապարհին վիրավորվեց, այդ վիրավորված լինելով հանդես կարողացավ գա մեր ետևից, մեր նշած տեղը, եւ մեզ կարողացավ շրջափակումից աննկատ դուրս բերել։ Ընդ որում, սա միակ դեպքը չէր, երբ Արտյոմ Գրիգորյանը նետվել ու փրկել էր ենթականների կյանքը։ Ինչպես էր դասավորվել, որ իմ մարդկոցը կոնկրետ հայտնվել է շրջափակման մեջ, ու այդ ժամանակ չգիտեմ, այնպես անելանելի վիճակ էր, որովհետև 4 կողմից ճշնամին էր, Ֆիզուլի հատվածում էր այդ ամեն ինչը տեղի ունեցել, ու այդ ժամանակ իրականում որ ռացիա ես լսեցի այդ փոխգնդապետ Գրիգորյանը կապատալի ասում Օզմանյան, գալիս եմ, մի անհանգստացի, իրոքից չգիտեմ, այդ ոնց որ իմ համար նա տենց լույս լիներ, ու փոխգնդապետ Գրիգորյանի ջանքերի շնորհիվ մենք կարողացանք այդ բանին մարդկոցը կարողացանք առանց ինչ որ զոհերի եւ զոհերի դուրս բերել շրջափակումից։ Օկտեմբերի 22-ին վիրավորվել եմ Բայրաքթարի հարվածից, ոտքի ազդրի շրջանում ստացել եմ բեկորային վիրավորում, ու այդ վիրավորման ժամանակ, երբ սպասում էինք օգնության, հենց առաջինը փոխգնդապետ Գրիգորյանը հասավ օգնության։ Ոչ կապ կար, ոչ բան չէին կարողանում կապնվել օգնություն, որ գար մեզ, փոխգնդապետ Գրիգորյանը գտավ մեզ, հասավ օգնության, ու հենց ինքը արդեն կազմակերպեց խաչի գալը, մեզ տեղից դուրս հանել անվտանգ։ Ես եղել եմ Դեքսան ռաունդի հրամանատար, ինքը եղել է դիտակետում, անմիջապես շփում պատերազմի ժամանակ եղել այն ժամանակ, երբ որ ինքը դիտակետից ստանալով հրաման իջել է կրակային դիրք եւ դուրս է հանել, ոչ թե դուրս հանել, այլ ավելի առաջա տարել մարդկոցին,
առաջնագծին մոտ, այդտեղ սկսվել է հրետակոծություն, այդ ժամանակ նա չի կորցրել իրան, չի կորցրել անձնակազմը իրան, զինվորները, սպայակազմը իր գլխավորությամբ նորից այդ չարասունը ուղեկցել է հին կրակային դիրքերը և բոլորը ապահով վերադարձել են հետ, որ կարար տեղ չլիներ ավելի վատ վերջաբան ունենալ։ Այս ամենի մասին տեսախցիկի առջև խոսելը ինքնագովազդ համարող փոխգնդապետը նորից խոսում է զինակիցների մասին, ասում է պատերազմի դաշտում հենց իր աչքերի առջև հերոսացան բազմաթիվ տղաներ, որոնց գործած սխրանքներն ու անձնազոհությունը պետք է օրինակ ծառայեն բոլորիս համար, այդպիսիք էին օրինակ Դավիթ և Միքայել երկորյակները։ Այդ պահը երբեք չեմ մոռանա, երբ որ զինամթերք պետք է դատարկեին, մեքենայի հետ զինամթերքը վերջացել էր, հարթիրը հարված էր մեքենային, այդ ժամանակ երկու եղբայր էին ծառայումի մոտ, հարազատ եղբայրներ, այդ վիրավորված եղբորը հանելու ժամանակ նորից ախապում, ինքը թռնում և պարկում է իր եղբոր վրա, ծածկում է իր մարմնով, այդ զոհվում է, բայց փրկում է եղբոր կյանքը նրա վրա։ Այս ու նման դեպքերը այն վերքերն են, որ չեն սպիանում ժամանակի հետ, նկատում է փոխգնդապետն ու հավելում։ Այդի մեծ ցավ էր դե առաջի հերթին, զինվոր կորցնելը չգիտեմ դրանից, ոնց որ զավակիտ կորցնես, նույն բանն է, ես չեմ տարանջատում, իրանք բոլոր իմ որդիներն են, իմ երեխաներն են։ Փոխգնդապետ Գրիգորյան մեր համար չի եղել զուտ հրամանատար, ինքը մեր համար եղել է ծնողի նման, ոնց որ մտահոգվում են իր երեխու համար, նույնիսկ ինքը մտահոգվել է մեր համար։ Զինվորի համար ամենակարևորը այդ պարագայում այն է, որ իր հրամանատարը, ով այն որ հույսը, իրոք էլի տենց է, որ քո կողքինը քեզ դուխ է տալիս, դու նայում ես իրան ու ավելի ես ոգևորվում։ Նա թեկուզ մարտական գործողությունը ժամանակ միշտ անձնակազմի համար արել է անհնարին, այսպես ասած, դա կարիս է մեր հրամանատարի, կարի ասել, քաջությունից, խիզախությունից, որ նա ավելի շատ մտածել է մարդկային կյանքերի մասին և ուրիշ բաներին շատ չի տրվել։ Ամփոփելով խոսքը, փոխգնդապետ Գրիգորյանը շեշտում է, ինքը երդում է տվել իր նահատակ զինվորներին և այդ երդման հավատարիմ շարունակելու է ծառայել մեր հայրենիքի պաշտպանության գործին։ Կիսատ գործ ունենք դեռ թողած, որը պետք է հասնենք իր ավարտին։ Միակ ճանապարհը սովորել գիտելիքներով զինվել, ոչ միայն գիտելիքներով, այլ համապատասխան սպառազինությամբ, որպեսզի կարողանանք մեր առջև դրված խնդիրը հարկով կատարենք։ Ներսես Սիվանյան, Վոլոդյա Տերաստվածադրյան, Զինուշ։